եթերում Ասպարեզն է։ Հունվարի 25-ին նախագահ Դոնալդ Թրամփը հրամանագիր ստորագրեց ներգաղթյալների քաղաքականության խստացման վերաբերյալ։ Թեև այն կասեցվեց Դաշնային դատարանի կողմից, սակայն նախագահը խոստացել է նոր հրամանագիր։ Այսօր իրավիճակի մասին մեզ տեղեկատվություն և խորհրդատվություն կտրամադրեն ներգաղթյալների և քրեական հարցերով փաստաբաններ Աշխեն Գամբուրյանը և Լարա Երիցյանը։ Մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է։ Հունվարի 25-ին նախագահ Դոնալդ Թրամփը ստորագրեց երկու հրամանագրեր, որոնք մեկը առնչվում էր սահմանային անվտանգությանը, մյուսը հանրային անվտանգությանը ներքին, և սա ներգաղթյալների քաղաքականության խստացում է ենթադրում։ Այսօր այս մասին ավելի մանրամասն մեր եթերում կխոսենք երկու փաստաբաններ ներգաղթյալների հարցերով և քրեական հարցերով՝ Էշլի Գամբորյանը և Լարա Երիցյանը։ Սիրով ներկայացնում եմ հյուրերին, բարի երեկո, շնորհակալություն ընկալվելու համար։ Դուք եղել եք այս օրերին, երբ մեր հայրենակիցները նույնպես անհանգիստ են, քանի որ այս հրամանագրերը առնչվում են նաև նրանց կողքին ձեր խորհրդատվություններով, և շնորհակալություն, որ այսօր էլ այստեղ եք, և պիտի օգնենք հասկանալու, թե ինչ են ենթադրում և նախատեսում այս հրամանագրերը այս պահին, թեև կասեցված են։ Եվ խնդրեմ, Աշլի, ներկայացնեք այս երկու հրամանագրերի մասին ավելի մանրամասն։ Սահմանի ապահովության հրամանագիրը ավելի ազդում էր այն մուսուլմանական երկրներից եկող ներգաղթող կամ միայն վիզիտ անողներին, որոնք վիզաներ ունեն, կամ իմիգրանտ կամ ժամանակավոր վիզաներ ունեն, բայց քանի որ մենք չենք կարող, Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն կարող ստուգել, թե նրանք ովքեր են, ժամանակավոր կասեցրեցին իրենց մուտքը, որպեսի ժամանակ ունենան, օրենքներ ստեղծեն և պրոսիջրներ ստեղծեն, որպեսի կարողանան իմանան, թե ովքեր են ներս մտնում Ամերիկայի ապահովության համար։ Դա, of course, շատ մեծ բան բարձրացրեց, որովհետև ավելի ուղղված էր 7 երկրներին, մուսուլմանական երկրներին, և ավելի ժողովուրդը տեսան էր որպես մուսուլմանական արգելք մուսուլմանների համար, և դատարանում իհարկե որոշվեց, որ դա առայժմ ժամանակավորապես պետք է կասեցնեն, որովհետև մեր ամերիկյան կոնստիտուցիայի հետ համապատասխան չէր որոշմաներ, որովհետև ես կարծում եմ, որովհետև շատ արագ էին գրել և շատ պրոբլեմներ կար այդ օրենքի հետ։ Շատ լավ, այսօր երբ արգելափակված է օրենքը, արդյոք արդեն ավելի հանգիստ ելումուտ կարող են անել, ասենք նույն այդ մահմեդական երկրների շահքում, Սիրիան, Իրանը, Իրաքը, որտեղ մեր հայրենակիցներն էլ գալիս են, արդյոք ունենալով այցագիր վիզա կամ գրին քարտ կարող են ավելի հեշտությամբ արդեն գալ և ոչինչ չի սպառնում նրանց սահմանին։ Ես ուզում եմ շեշտեմ, որ նոր օրենք չկա, իմիգրեշնի նոր օրենք չկա, հին օրենքներն են կիրառվում, ուղղակի քանի որ պրեզիդենտը փոխվել է, պրեզիդենտի անձնակազմն է փոխվել, և պրեզիդենտը իրեն օրենքները կարող է, պրեզիդենտը կարող է իր ձևով օրենքները կիրառել, սո քանի որ ինքը խոստացել էր, որ պետք է ժողովրդին ապահով պահի, մեր երկիրը ապահով պահի, որոշեց այս օրդրները կիրառել, բայց օրենքի տակ, եթե նույնիսկ մեկը վիզա ունի, դա չի նշանակում, որ ինքը կարող է ավտոմատիկ ներս մտնել Ամերիկա, նորից իրեն պետք է ստուգեն, շատ անգամ ստուգում են թելեֆոնները, ստուգում են իրենց նախկին վիզիտները, քանի անգամ են եկել, ինչքան են մնացել, և տարբեր պատճառներով կարող են նորից իրենց մերժեն ներս մտնելը, կարող է հենց այդ հրամանագրի համաձայն չմերժեն, բայց ուրիշ պատճառներով… Գործող օրենքը, այսինքն ենթադրում է, որ կարող են կիրառել… Այո, երբ որ դուք ինձ հարցնում եք, եթե անվտանգ է հետ գալը կամ թրավել անելը ժամանակավոր, միշտ էլ անվտանգ չի եղել, միշտ էլ ստուգման պատճառներ ունեցել են և միշտ էլ ստուգել են, ուղղակի չեն կարող առանց ստուգելու, ասեն չեք կարող ներս մտնեք։
Շատ լավ։ Իսկ երկրորդ հրամանագիրը, որը նախատեսում է արդեն ներքին հանրային անվտանգությունը, սա ինչի մասին։ Սա էլ նորից հերթականության մասին է ավելի շատ, քանի որ օրենք, քանի որ մեր աշխատողները immigration-ի կամ resource-ները շատ սահմանափակ են, պետք է գործադրեն, պետք է հերթականությունով կիրառեն օրենքները։ Նույն օրենքներն են, նորից մարդիկ եթե անօրինական են Ամերիկայում, դոկումենտներ չունեն կամ իրավունք չունեն մնալու, նորից նույն օրենքներն են, deportable են իրանք, այսինքն կարող են իրենց բռնեն եւ վտարեն Ամերիկայից։ Ուղղակի պետք է կառավարությունը որոշում է ովքեր են հերթա ավելի շուտ առաջնահերթության կարգեր։ So, երբ որ առաջնահերթությունը հիմա դրել են տարբեր ձևով, քան նախկին պրեզիդենտներ։ Օրինակի համար հիմա այս րոպեին կանգնացրել են ուրիշ, եթե մեկը հանցագործություն չունի, ուղղակի անօրինական է եւ ինչ որ դիմել է մի որոշ կապաստանի կամ ուրիշ benefit, ուրիշ ինչ որ application-ը ներստվել, նրանց որ եթե չունեն հանցագործություն կամ որևէ մի ուրիշ բացասական մի բան, իրենց քեյսերը փակում էին եւ մի կողմ էին դնում, որոշ ժամանակ սառացնում էին։ Հիմա դա չեն անում այլևս, բայց կարող են նորից անեն, չգիտենք, բայց ավելի կենտրոնացած են հանցագործների, ովքեր որ հանցագործություն են արել, ովքեր կասկածում են, որ հանցագործություն են արել, ովքեր որևէ fraud են արել, այսինքն green card-ը ստանալու ժամանակ կամ որևէ անօրինական ձևով դոկումենտ են ստացել, եւ հատկապես ովքեր արդեն դատարանից վճիռ ունեն, վերջնական վճիռ ունեն, որ կարող են ինձ դեպորտացիա ենթարկեն։ Շատ ժամ առաջ, շատ տարիներ էր տևում, ինչեւ մարդկանց գնում էին, վերցնում էին տնից եւ օթանավը դնում էին կամ այդ արտաքսման գործընթացը ավելի երկար է տալու, հիմա ավելի կարճացած, արագացնեն, ավելի արագացնեն եւ գիրառեն են վճիռները, որ արդեն իրենք ստացել են, basically դատարանը վճռել է, որ իրենք պետք է գնան, բայց մարդիկ դեռ այստեղ են։ Շատ լավ, մինչ անդրադառնալը, թե ինչպես կարող եք դուք օգնել այս մարդկանց, կխնդրեի Լարային ներկայացնել այստեղ նշված օրինակ առաջնահերթության կարգով, ինչպես նշեց Աշվին, դրվում են այն մարդիկ, ովքեր հանցանք են գործել կամ հարության համար վտանգավոր են։ Սա շատ լայն հասկացություն է։ Խնդրում եմ ավելի մանրամասնեք, ինչ են նշակում հարության համար վտանգավոր եւ ինչ հանցագործությունների դեպքում են ավելի առաջնահերթ դառնում տվյալներ կարդալները։ Այդ հարցումը բավական դժվար է պատասխանել, որովհետեւ այդքան հանցանքներ կա եւ միայն հանցանքով չէ որ կվերջանա, մեկ հանցանքով չի, երբեմն Աշխենն ագրնալի է հստակորեն բացատրել, երբ որ փաստաբան, որպես քրեական փաստաբան իրեն հաճախորդը գուկա, նախ ամենը առաջ, նախքան դատարան գնալը, երբ որ բաց կեյսը ունի, տադմը ունի, առաջին գործերը, որ ես գնեմ, նախ իմիգրեյշնի փաստաբանի հետ անպայման խորհրդակցիմ, որովհետև կարելի է այդ անցի առաջի հանցանքն է, կամ էլ կարող է իր վեցերորդ հանցանքն է։ Եվ մեծ տարբերություն ունի իմիգրեյշնի աշխարհի մեջ, ով միայն մեկ հանցանքի հարց չի։ Շատ հանցանքներ կան, կան բարեկական եւ սոցիալական հանցանքներ, որ նա որ խնդիրներ ստեղծեն անցի համար, կան ավելի ծանր հանցանքներ, որ ֆելոնիներն են, որ ավելի violence կսեն, կամ aggravated felonies, կարող ամարտասպանություն, կամ բռնաբարություն, արևանքել, եւ այլ շատ հանցանքներու լիստը այդքան երկար է, կարամ ամբողջովին նստեմ այսօր եւ գարկով ասեմ ցեզի, բայց միայն մի հանցանք վերցնելով չէ, որ հարցը գլուցի, պետք է ամբողջ նկարը նայես։ Դրա համար շատ կարեւոր է մանավ իմ կորձի մեջ շատ բադահումա, որ այդ խորհրդակցությունը գա, որ այս տվականին մտածի, եւ կարեւորը երբեմն որ երբ այդ հանցանքը կատարվելա, առաջի 5 տարին իր մուտքից կամ ընդունվելուց հետո կամ դրանից հետո, ես նորեն այդ հարցերի համար ավելի ճիշտ է, որ Պաստաֆանի Մկրասենյակը, immigration-ի Պաստաֆանի Մկրասենյակը երթալ եւ իրենց հետ խորհրդակցի։ Այսինքն սրանք մասնավոր դեպքեր են, որոնք յուրաքանչյուրը իր մտածումը եւ լուծումը պիտի ունենան անհատական։ Շատ լավ ընդհատում զրույցը, կարճատև դա թեզ հետո վերադառնանք։ Սերիոր ստատանալ մնացեք մասատ։
Ասպարեզի եթերում այսօր հյուրընկալել եմ մեր գաղթյալների եւ քրեական հարցերով փաստաբան մեր Աշլի Գամբուրյանին եւ Լարա Յերիցյանին եւ շարունակում զրույցս նախագահ Տրամփի հրամանագրերի մասին, ինչ են նրանք նախատեսում այս պահին եւ Լարա, շարունակենք մեր զրույցը մասնավորապես անդրադառնալով այդ հանցագործություններին, որոնց պատճառով, հա, առաջնահերթության արդեն դասակարգվում է որպես առաջնահերթ տվյալ ներգաղթյալի արտաքսումը կամ Ուրեմն թմրանյութերի հետ կապ ունեցող հանցանքները, domestic violence, որ ընտանեկան բռնության հետ կապ ունի, կամ fraud-ի հետ կապ ունեցող հարցերը ընդհանրապես բավական ծանր հետևանքներ կարող ունենան immigration-ի աշխարհի մեջ. Եվ երբեմն մարդիկ չեն մտածում, մտածում են, որ մի հատ domestic violence ունեմ, մի հատ իմ ամուսնուս խփել եմ կամ իմ կնկանս հրել եմ, big deal չի, էլի մեծ հարց չի, բայց ճշմարտաբար երբեմն պատահում է, որ 10 տարի հետո միանգամից մեջտեղ գալիս է, բռնում են անձին ու ուզում են դիպորտ անեն։ So բավական է դրանք ծանր են, եւ երբեմն երկու թեթև հարցեր, փոքր կողություններ կամ shoplifting, որ մենում եմ մալից մի բան եմ վերցնում, երկու հատ որ ունեցար, արդեն էդ էլ քեզի կարող է deportation-ի հետևանքների հասցնի։ Իսկ վաղեմության ժամկետ ունեն, այսինքն ինչ ժամանակաշրջանի մասին է խոսքը, եթե ներգաղթել այստեղը 10 տարի արդեն, ոստեն անցել է որոշ ժամանակ, դա արդյոք ազդում է իր 10 տարի առաջ գործած հանցանքը, ազդում է 10 տարի անց։ Կարևոր չէ երբ եղած է, եթե հանցանք ունես, դա կարան կոթեմ օգտագործեն որոշ պարականներին եւ այդի աշխենել կարա քեզ ավելի ճիշտ եւ մանրամասն բացադրի, երբեմն բադամ մի հատ փոքր այդ shoplifting-ին մի բան, որ առաջի 5 տարվա ընթացքում օրենաս, դրանով քեզի կարան նույնիսկ մեծ խնդիրներ ունենաս եւ գարիք ունենաս մի հատ immigration-ի պաստապանի, բայց այդ հանցանքները կարան կոթեմ օգտագործեն, կարևոր չէ երբ է եղած։ Բայց եթե երկար դարիներու հարցը, երբեմն երկու հատ է կոթեմ կորած են, երբեմն մեկ հատ է, բայց ավելի Աշխենի մասնակցությունն այլի եւ գնահատները որին կպատասխանեն։ Շատ լավ, խնդրեմ։ Եթե մեկ հատ հանցա drug whatever ժամանակ, whatever drug related հանցագործություն, եթե դատվածություն ունեն, իրենք դառնում են deportable, սա կարող են immigration-ի դատարան ուղարկեն իրենց կամ ձերբակալեն այդ ուղարկեն եւ փորձեն դիպորտ անեն իրենց երկրից։ Երկու հատ գողություն, փոքրիկ գողություն, ոչինչ մեծ բան չէ, բայց երկու հատ գողություն կարող է deportable դարձնի մեկին։ Դրա համար, երբ որ մարդիկ, երբ որ citizen չեն եւ ձերբակալվում են, ոչ միայն պետք է criminal attorney հետ խոսեն, բայց նաեւ immigration-ի, որովհետեւ երբ որ մեղավոր են ճանաչվում դատարանում, արդեն ուշ է immigration-ի problem-ները կսկսվեն։ Դրա համար, երբ որ Lara-ի client-ները գալիս են, ինքը ինձ երբեմն զանգ են տալիս, իրար հետ խոսում ենք եւ որոշում ենք ինչպես պետք է անենք, որ ամենալավ ձևով ներկայացնենք client-ին իրավունքները պաշտպանենք։ Շատ լավ, եթե արդեն տվյալ ներգաղթյալին արտաքսման հրաման է եկել, արդյոք եւ այս պահին մանավանդ հրամանագրից հետո շատացել են դեպքերը, երբ գալիս են տուն եւ ցանկանում են այդ անհատին արդեն տանից վերցնել կամ փողոցում ձերբակալում են, այս դեպքում ինչ պետք է անի տվյալ ներգաղթյալը։ Ուզում եմ նախ առաջին ասեմ, որ եթե տուն են գալիս եւ դուրը թակում են, ուզում են ներս մտնեն, ընդհանրապես immigration-ի officer-ները ունեն administrative warrant, այսինքն դատարանի կողմից ստորագրված չի եւ դա իրանց իրավունք չի տալիս, որ տուն մտնեն, ներս մտնեն։ Եթե դուրը կբացեն, կը ներս կմտնեն, բայց եթե դուրը չբացեն, իրենք իրավունք չունեն ներս մտնելու։ So երբ որ մեկը գալիս է, դուրը թակում է, պետք է ասեն, ինչ դոկումենտներ ունեք, որ ներս մտնեք, մեզ ցույց տվեք, դուրի մեջից կամ լուսամուտից ցույց տվեք, եթե դատարանը ստորագրված դատարանի կողմից, օքեյ, եթե ոչ, իրենք իրավունք ունեն դուրը չբացեն։ Եթե դուրը չբացեն, կարող են ասեն, որ շատ քաղաքավարի, որ խնդրում ենք ձեր information-ը, ձեր contact-ի, telephone key-ը կամ ինչ որ ձեր անունը, պաշտոնը թողեք, մենք ձեզ հետ կկապնվենք եւ ամիջապես դիմեն փաստաբանի, որպեսի փաստաբանը իրենց հետ կապնվի եւ տեսնի հարցեր կան լուծվելիք, եթե կան։ Իսկ եթե իրենք ներխուժում են, ներս են մտնում, ոչինչ չխոսեն եւ ընտանիքի անդամներին էլ ասեն ոչինչ չխոսեն,
գնան իրենց հետ առանց որևէ պրոբլեմի եւ հետո այնտեղ ոչինչ չստորագրեն, մինչեւ որ փաստաբանի հետ չխոսեն։ Եվ պահանջեն փաստաբան։ Այո։ Շատ լավ։ Իսկ եթե որ արդեն համաձայն են գնալ այդ պահին փաստը թղթեր եւ այլն, պետք է ամբողջ փաստը թղթերը վերցնել իր հետ տանել, թե զարց մնալ թղթերապես։ Երբեմն իրենք հարցնում են, երբ որ գալիս են տուն, հարցնում են փաստաթղթերը ուրեն եւ վերցնում են փաստաթղթերը, բայց ոչ անձը իրավունքի մեջ է, եթե չտալու։ Այո։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Եղել են դեպքեր այս հրամանագրից հետո, երբ նույնիսկ փողոցում են ձերբակալել, այս դեպքում նույնպես երևի պետք է ուղղակի գնալ, հա, չնդիմանալ։ Այո, երբեք չնդիմանալ, որովհետեւ ընդդիմանալը հանցագործություն է, քանի որ ֆեդերալ օֆիսերներ են իրենք, բայց հետո փաստաբանը կարող է միգուցե որոշ ճանապարներով ինչ-որ ճանապարհ գտնի, որ օգնի։ Ուզում էի ավելի շատ լարային հարցնեինք, ավելի տեղեկացնեմ ժողովրդին, որ հունվարի 1-ից 2017 թվականից նոր օրենքներ կան Կալիֆոռնիայում, որոնք օգնում են մարդկանց, որ դատվածությունները վերաբացեն եւ նորից դատվեն կամ ինչ որ փոխեն իրենց դատվածությունը։ So Lara-ն կարող է ձեզ ավելի շատ information տալ դրա մասին։ Այդ ներդրումը կաբունեցո օրենքները մեգա առաջ պետք է ամայման կամ փանդարգված լայեր կամ էլ probation-ի վրա։ Միցեով այսինքն կաշկանդված լայեր օրենքով։ Գամ parole-ի վրա լայեր, որ որոշ հարցեր առաջ բերեիր, որպեսի case-ը բացեիր։ Հիմա նոր օրենք հայելած, որ կարևոր չի։ Մանավանդ immigration-ի հարցի հետ կապ ունեցող հարց, եթե դու իրապես չես հասկացել immigration-ի հետևանքները, կարևոր չէ դու հիմա ադակավին փանդարգված ես, probation-ի վրա ես, case-ը 20 տարի առաջ է վերջացել, ոչ մի սահմանապակում չկա, կարաս նորից դիմես եւ այդ case-ը հետ բացես, բայց անշուշտ պատճառներ պետք է ունենաս, բարձրանավես կամ սահմանադրական քո իրավունքները խախտված են, կամ քեզի immigration-ի քո իրավունքները կամ իրահետևանքները ճիշտ ձևով չեն բացատրած, կամ judge-ը թադավորը քեզի ընդհանուր քո իրավունքները նախ որ գլկես, երբ որ հանցանք ընդունիս, այդ դրանք բոլորը գարկով չի բացատրեն, ներառյալը լալով immigration-ի հարցերը, կարողա judge-ը իրավունք չուներ քո case-ի վրա, այդ դատարանում պետք չէ որ լիներ այդ case-ը, կամ ընդհանուր առմամբ քո իրավունքների հանդեպ համանացրական իրավունքների խախտում ա եղած։ Շատ եւ գամալ նույնիսկ նոր մի փաստա գտնված։ Ահա։ Եվ դրա հիման վրա էլ կարաս case-ը հետ բացես։ Process-ը այդքան էլ հեշտ չի, բայց ավելի հեշտացրել են։ Մանավանդ այս նոր օրենքներով եւ մի հատ էլ նոր օրենք են վերջերս ունենք, այդ էլ misdemeanor-ների բարակային է, որ ավելի թեթև հանցանք է, ունենք felony եւ misdemeanor, misdemeanor-ի բարակային որոշ հարցեր կար, եթե 365 որոշ misdemeanor-ներ, որ բարոյական կամ սոցիալական հարցերի հետ կապ ունեցող misdemeanor-ներ, եթե ունենայիր, եւ եթե 365 օր դու գարելիություն կար, որ քեզի օրենքի կետնի վրա քեզի այդ ազատազ հանդ քեզի ցնեին, եթե այդ բոլորը դու ունենայիր, քեզ կարային ասենք դիպորտ անեն, եթե առաջի մանավանդ քո 5 առաջի 5 տարվա ընթացքում եղած լար։ Հիմա փոխել են օրենքը եւ շատ հեշտացրել են, մի առումով դարձրել են բոլոր misdemeanor-ների maximum ժամանակը փանդարգության 364 օր։ Եվ այդի նույնիսկ ոչ թե հիմա գարանգիր արել, այլ գանցնի անցյալին էլ կարան apply անեն մի խոսքով։ Եվ ատի մեծ բան ասում, եթե մեկը felony ունի, եւ գարա այդ felony-ն իջացնի փաստաբանի մի օգնության misdemeanor-ի, շատ-շատ լավ բան է դա։ Մանավանդ այս պայմաններում ես հրամանագրով նախատեսվում է ավելի խստացում այս մարդկանց նկատմամբ։ Այո, այո, վերջապես որոշ օրենքներ կա, որ անցուցել են, որ շատ կօգնի այս հետ քեսեր հետ բանալու կամ թյուրացնելու մարդոց immigration-ի այս հետևանքները։ Շատ լավ, շնորհակալություն կարճատև դատարից, հետո վերադառնանք մնացեք մասին։
Ասպարեզն եւ շարունակում եմ զրույցս ներգաղթյալների եւ քրեական հարցերով պաստաբաններ Աշլի Գամբուրյանի եւ Լարա Երիցյանի հետ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, որ այսօր այստեղ եք եւ օգնում եք ձեր խորհուրդներով մեր հարուսայտողներին, ովքեր կարող են ինչ-որ կերպ ազված լինել Դոնալդ Թրամփի ներգաղթյալների մասին հրամանագրերից եւ կցանկանայի ընդարձել 1-2 հարց, որոնք ուղղել են հենց մեր հայրենակիցները։ Եթե ինչպես կարող է ազդել այս հրամանագիրը այն մարդկանց դեպքում, որոնք այս 7 երկրներից են հրամանագրում նշված, ասենք Սիրիայից կամ Իրանից, վաղուց են այստեղ, դիմել են եւ ունեն եւ աշխատանքի իրավունք եւ սոցիալական ապահովության կարգ, սակայն գործը դեռ հանգուցալուծում չի ստացել։ Կարող է արդյոք այս ազդել այս հրամանագիրը արագացնելու գործը կամ նրանց արտակցման վտանգ կա սպառնալիք։ Եթե արդեն Ամերիկայի ներսում են գտնվում, իմ կարծիքով ոչինչ չի փոխվել իրենց համար, միգուցե ավելի ստուգումները ավելի շատ կլինի, քանի որ այդ երկրներից են, որպեսզի իրենք ճշտեն, որ եթե մարդիկ ասում են իրենք օրինակի համար հալածվել են, միգուցե ճշտեն, որ հալածողների մեջ չլինեն իրենք, կամ եթե ասում են քրիստոնյա են, ճշտեն, որ իրոք քրիստոնյա են, բայց դրանից բացի ուրիշ ոչ մի փոփոխություն չեմ կարծում լինի դրանից։ Այսինքն գործի լսման հարցում էլ արագացում չի լինի։ Չէ, գործի լսման հարցումը արագացումը միայն կլինի, եթե մտնեն այդ կատեգորիաների մեջ, որոնց քրեական օրենքախախտողների համար։ Շատ լավ, իսկ եթե ներգաղթյալը Հայաստանից է կամ Ռուսաստանից է կամ եվրոպական որևէից հայերի մասին է խոսքը, ունի այստեղ օրինական բնակվելու համար անհրաժեշտ փաստաթղթեր, սակայն ունի դատվածություն, արդյոք նրան եւս սպառնում է հրամանագիրը։ Նույն օրենքներն էր, որ խոսեցինք, նույնիսկ եթե գրին քարտ ունես, եթե հանցագործություն դատվել ես, ինքը հրամանագրի մեջ կա նաև, եթե կասկածում են, որ հանցագործություն ես արել, կասկածանքի համար իրենք չեն կարող deportation անել, կա կոնկրետ արդեն դատվածություն լինի, կասկածանքի համար կարող են արագացնել մյուս case-ը, որի համար արդեն սիստեմի մեջ են, կամ եթե անօրինական են, կդնեն, կսկսեն այդ process-ը deportation-ի արագացված տեմպով, բայց հանցագործությունը, որի համար դեռ չեն դատվել, չեն կարող օգտագործել։ Իսկ եթե արդեն դատվել են։ Եթե արդեն դատվել են, ինչպես Լարան բացատրեց, green card-ը եթե ունեն, որոշ հանցագործությունների համար կարող են իրենց ուղարկեն դատարան, որպեսզի դատավորը որոշի, եթե իրենք պետք է դիպորտ լինեն, թե ոչ։ Այսինքն այս հրամանագիրը ամեն դեպքում ազդում է գործերի արագացման հարցում։ Այո, արագացման հարցում։ Բայց օրենքը նույնն է։ Շատ լավ։ Իսկ երբ մարդիկ արդեն գալիս են մի պահ, երբ կարող են դիմել դատարան վիճարկելու, հա, իրենց գործը, այսինքն եթե արտակցման համար են, ենթակայան արտակցման եւ ցանկան բողոքարկել, կան հնարավորություններ արդյոք, եւ կարող այստեղ օգտագործել մարդու իրավունքների խախտման հարցը։ Իհարկե, ամեն քեյս տարբեր է։ Երբ որ դատարան են կանչում, որպեսզի արտակցեն կամ deportation-ի ենթարկեն, մարդիկ իրավունքներ ունեն դատավորներին, որ բացատրելու, օրինակի համար կարող են արտահայտեն վախ հետ գնալու, որի համար ապաստան խնդրեն, կամ եթե 10 տարուց ավել եկել են Ամերիկա, ապրել են շարունակաբար եւ ունեն երեխաներ կամ ամուսին, կին կամ ծնողներ, որոնք օրինական են, green card ունեն կամ United States citizen են, քաղաքացի են, կարող են նրանց ցույց տան, որ եթե իրենց արտաքսեն, իրենց բարեկամները, այդ նշված բարեկամները շատ մեծ դժվարություն կկրեն առանց իրենց, դատավորը կլսի քեյսը եւ կորոշի, եթե այո, ուրեմն իրենց իրավունք կտա, green card կտա, որ մնան Ամերիկայում, կամ եթե ամուսնացած են citizen-ի հետ, կամ որոշ relief են ասում դրան, որ այսինքն application-ներ են, որ դատարանում կարող ենք դիմել եւ պաշտպանել իրենց իրավունքները։ Շատերը ասի, այս հրամանագրից բխող ուրիշ ինչ հետևանքներ կան, որոնց մասին չխոսացինք կամ չանդրադարձանք։ Ամ
որ նաև որպես խորհուրդ կարող եք տալ մեր հաստատողներին։ Այս հրամանագիրը ավելի շատ հերթականության է դնում մարդկանց, ովքեր են իրենց համար կարևոր, որպեսզի արտաքսեն երկրից։ Ավելի դա է փոխվել, ուրիշ ոչինչ չի փոխվել։ Actually, Obama-ի administration-ի ժամանակ էլ էս նույն բաները կար, բայց հիմա ուզում են ավելի հետ բերեն որոշ բաներ, որ Obama-ն hold-ի վրա էր դրել, սառեցրել էր, այսինքն օրինակի համար առաջ կար մի system, երբ որ մեկը ձերբակալվում էր, մատնահետք էին տալիս ամենաառաջի տեղը, որ գնում են police station-ը, մատնահետք էր տալիս, ամիջապես լուր էր գնում immigration-ին, որ ստուգենտեսն են այդ անձի իմիգրացիոն կարգավիճակը, եթե immigrant citizen չի, ուրեմն hold էին դնում մարդկանց վրա, այսինքն hold, որ լուր տան իրենց, երբ որ իրենք պատրաստ են քրեական հանցագործության համար պատրաստ են իրենց դուրս թողելու, hold-ը immigration-ին լուր կգնար, որ իրենք գային տանեին։ Եթե hold գար 48 ժամ պետք է սպասեին, որպեսզի immigration-ի officer-ները գային եւ իրենց ձերբակալեին։ Շատ problem-ներ կա constitution-ի հետ կախված դրա վրա եւ շատ դատարանում lawsuit-եր եղան դրա պատճառով եւ որոշ ժամանակ 48 պատճառը, որովհետեւ մարդկանց իրավունք չունեն ավելորդ պահելու բան ազատազրկված։ Ավելորդ նկատի ունեք 24 ժամից ավելի 48-ից ավելի։ Որ օրը որ իրենք այլևս հանցագործության պատժի համար պետք է դուրս գան, պետք է դուրս գան, բայց immigration-ի համար էին փաստորեն պահում 48 ժամ եւ բողոքներ եղավ եւ էտի ոնց որ hold-ի վրա դրեցին որոշ ժամանակ, ուրիշ ծրագրերով էին բերում, հիմա այս նոր հիմնա հրամանագրով հիմա կարող են հետ բերեն այդ պրոգրամը եւ փորձեն state-ի եւ local authority-ների հետ աշխատեն, որ նորից իրենց լուր տան, որ գնան վերցնեն, ձերբակալեն այն մարդիկ, որոնք դատվել են հանցագործությունով։ Շատ լավ։ Եթե ավելացնելու ինչ որ։ Նո, միակ բանը, որ այդ բարակային state-ն ալ կամ նահանգն էլ պետք է իրանց հետ համակորձակցի, երկու կողմից ամի կողմից չի։ Եվ այո, շատ ավելի թուլացեր է, առաջ մեր հաճախորդները կմն իրենց բադիժը վերջացնելն, հետո նորից երբեք չեն կարողանում դուրս գան, մինչև immigration-ը իրանց վերցնեն, ընդդեղ ամիսներով կմնային, մինչև immigration-ի lawyer-ը իրանց օգներ կամ deport, եթե մեկը որ վատ վիճակի մեջ է։ Բայց պետք է մի բան հիշել, որ նույնիսկ եթե անցը իր վրա հանցանքներ ունի եւ deportation-ի լուրջ հարցեր ունի, ծևերեն մեկը իրեն օգնելու, այն է որ ինչ որ քրեական փաստաբաններն են անում։ Քրեական փաստաբանը ոչ թե միայն կարա իր հաճախորդին օգնի ըզգիսը նախքան հանցանք ընդունելը, այլ նախքան հանցանքը ընդունելուց հետո էլ կարաս օգնել իրան, հետ գնալ, հետ բացել քեզ, եթե գարիկ կա, պետք է արվի։ Վերջերս դարինորներով մարդիկ ընդհանրապես սպասում էին, երևի կգան, կբռնեն մեզի կամ ոչ, սա հանգիստ էին, բայց լավ է որ մարդիկ մտածեն դրա մասին, մանավանդ եթե հանցանքներ են, որ իրականության մեջ իրանք ընդունել են, որովհետև այդ ժամանակ հարմարության պատճառով փողը չեն ունեցած պայքարելու կամ մեկը համոզել է իրանց վերցրու, այդի հարց չկա, առանց որ հասկանան, իրավունք ունեն էդի փոխելու, իրանց վրայից էդի վերցնել, որ այդ վախը չունենան immigration-ի հետևանքների վախը։ Շատ լավ, շնորհակալություն, գովազդային դատից հետո վերադառնանք։ Մնացեք ոնց էդ։ Հարսայտոնա շարունակում եմ զրույցս ներգաղթյալների և քրեական հարցերով պաստաբաններ Աշխլի Գամբուրյանի և Լարա Երիցյանի հետ։ Մեր հաղորդման վերջին հատվածն է և մենք իհարկե հաղորդման ընթացքում փորձեցինք անդրադառնալ այս Դոնալդ Թրամփի հրամանագրով
սահմանված փոփոխություններին եւ հետեւանքներին հնարավոր, սակայն կարծում եմ շատ քիչ է ժամանակը եւ յուրաքանչյուր գործ անհատական է մասնավոր եւ կարիք ունի անհատական վերաբերմունքի, այսպես ասած, եւ որպես ամփոփում ես կցանկանայի հարցնել, թե ինչ կարող են անել մեր քաղաքացիները, ովքեր ունեն խնդիրներ, սակայն փաստաբանների զբաղվածության պատճառով չեն հասցնում, չեն կարողանում ստանալ այդ պահին իրենց պատասխանը։ Գուցե խոճապի չմատնվեն։ Խոճապի չմատնվեն և նախորոք տեսնեն իրենց փաստաբաններին կամ ովքեր որ իրենց քեյսի հետ ծանոթ են, որովհետև և շատ անգամ մարդիկ չգիտեն էլ իրենց քեյսում ինչ կա։ So, եթե կարող են, եթե հնարավորություն ունեն, իրենց ֆայլի կապիները կարող են վերցնել, պատրաստ ունենան, որ իմանան ինչպես IT առաջ գնացել եւ ինչի հետեւանքնա, որպեսի որևէ փաստաբան տեսնի, իմանա ինչ է պրոբլեմը, ինչ է եղել։ Եվ այլ հարցերի դուք կարծեմ կարող եք պատրաստեք պատասխանել Հայդատի հանձնախմբի առաջիկա ձեռնարկի ժամանակ, որի մասին ավելի մանրամասն կներկայացնի Լարան, խնդրեմ։ Այո, Հայդատը շատ լուրջ կերևի այս հրամանակրին եւ ընդհանուր առմամբ immigration-ի հետ կապ ունեցող այս հարցերին, որովհետեւ վերջավես մեր համայնքին վրա ազդեցություն ունի։ Եվ շատերը խոճավի են մատնված, որովհետեւ ինձ էլ են զանգում, եւ ես immigration-ի քեսերը չեմ անում։ Եվ դրա պատճառով մեր մեջ մա խոսքա, որ պատրաստենք մի հայերենով, չեմ անում բանը, բայց panel, որ մի քանի անձ բերենք, հարցազրույցի նման մի բան, ներգայացում immigration-ի այս վերջին նոր քայլերի մասին, մանավանդ նախագահի առած քայլերը, հրամանակիրները, եւ դրա ասացությունները, եւ ընդհանուր առմամբ immigration-ի վիճակը, բաց թողենք անց panel-ը ընդեր գլա եւ հարցումները վստահ եմ կվերցնեն ժողովրդին։ Հույսով եմ շուտով մի ամսվա ընթացքին այդ անենք, եւ այս մեր միտքը այն է, որ Հոլիվուդի high gets-ը մեջ է լայդ։ Շատ լավ, սերիոսատոնը հիշեցնեմ, որ Լարա Երիցյանը նաև Հայդատի հանձնախմբի Հոլիվուդի մասնաճյուղի ատենապատուհին է, եւ մենք տեղեկ կպահենք մեր հաղորդման միջոցով եւ նաեւ Ասպարես թերթի միջոցով, թե երբ տեղի կունենա այդ հանդիպումը փաստաբանների հետ, որի ներկա կլինեն այսօրվա իմ հյուրերը, Աշլի Գամորյանը եւ Լարա Երիցյանը նաեւ, եւ նաեւ կցանկանայի տեղեկություն, այսպիսի մի տեղեկություն Լոս Անջելեսի քաղաքորթի 9-րդ տրաշորջանից անդամ Price-ը 2 օր առաջ $1,000,000 հատկացրեց Լոս Անջելեսում գործող երկու ներգաղթյալների հարցերով զբաղվող կազմակերպությունների, որոնք պետք է օգնեն ներգաղթյալներին անվճար խորհրդատվություն տրամադրեն, եւ այն մարդիկ, ովքեր արդեն այն պահին են ասել, որ պետք է դիմեն քաղաքացիության, սակայն գումար չունեն, հատկացնեն գումարներ, եւ այս երկու կազմակերպությունին կարող են դիմել բոլոր ներգաղթյալները։ Ես առաջարկում եմ ընթերցել Ասպարես օրաթերթի վաղվա կամ այսօրվա եւ վաղվա համարներ, որտեղ ավելի մանրամասներ կան, թե ինչ կազմակերպություն են դրանք եւ ինչպես կարելի դիմել նրանց։ Եվ ավարտում եմ հաղորդումը, շնորհակալություն։ Եվ եթե ինչ-որ խոսք ունեք մեր հանդիսատեսին ուղված, խնդրեմ, եթե ոչ, ուղղակի մաղթենք հաջողություն։ Նար եւ որպեսզի այս հրամանագիրը որևէ կերպ բացասական ազդեցություններ չունենա մեր համայնքի համար։ Եվ այդ է մեր հույսը, որ իրականության մեջ մեր համայնքին համար մասնավոր լուրջ հարցեր չստեղծվի, չեմ կարծես, որ մեր համայնքին համար մեծ փոփոխություն կա, օրինակ ինչպես որ Աշխենը ասավ ավելի առաջ։ Շատ լավ, շնորհակալություն եւ ստացեցի։ Շնորհակալություն։ Սերիոս այտոներ, ավարտում եմ այս հաղորդումը, ձեզ մաղթում եմ հաճելի երեկո։